ՀՀ և Ադրբեջանի արտգործնախարարները համաձայնության են հասել համաձայնագրի նախագծի ևս մի քանի հոդվածների շուրջ ԱԳՆ։ Հունիսի 27-ից 29-ը Հայաստանի ԱԳՆ-նախարար Արարատ Միրզոյանը և Ադրբեջանի ԱԳՆ-նախարար Ջեյհուն Բայրամովը Վիրջինիա նահանգի Արլինգթոն քաղաքի Ջորջ Շուլցի արտաքին գործերի ազգային ուսումնական կենտրոնում անցկացրել են երկկողմ բանակցություններ։ ՀՀ ԱԳՆ-ից հայտնում են, որ Վաշինգտոնում ԱԳՆ-նախարարները հանդիպել են ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Նախարարներն ու նրանց թիմերը շարունակել են առաջընթացը խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին, երկկողմ համաձայնագրի նախագծի շուրջ նրանք համաձայնության են հասել համաձայնագրի նախագծի ևս մի քանի հոդվածների շուրջ և գրանցել փոխըմբռնման առաջընթաց միևնույն ժամանակ արձանագրելով, որ մի քանի առանցքային հարցերի շուրջ դիրքորոշումները պահանջում են հետագա աշխատանք։ Երկու նախարարներն իրենց գնահատանքն են հայտնել ամերիկյան կողմին Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունները հյուրընկալելու համար և հայտնել դրանք շարունակելու իրենց հանձնարարությունը։ Եվ ի վերջո Ադրբեջանի նպատակն ու Երևանի թիրախները, որոնք են դրանք։ Ադրբեջանը չունի խաղաղության նպատակ, դա ակնառու է, ինքն ինչի նշանակում, որ Բաքվի նպատակը պատերազմն է, բացարձակապես Ադրբեջանի նպատակը ֆիքսված որևէ խաղաղությունից կամ խաղաղության որևէ ռեժիմի ֆիքսումից խուսանավելն է, այդպիսի իրավիճակ թույլ չէ տալը, քանի որ դա կնշանակի, որ Բաքուն զրկվելու է վերջին տասնամյակներում իր դիվանագիտության առանցքային գործիքի ուժի կամ դրա կիրառման սպառնալիքի հնարավորությունից։ Բաքվի նպատակը պատերազմը չէ, այն պատճառով, որ Ադրբեջանը գիտակցում է այդ հարցը վեր է իր դրամաչափից և բացի այդ էլ ներկայումս պատերազմը հղի է անկանխատեսելիությամբ։ Ադրբեջանը չունի պատերազմի մոտիվը խաղաղության արձանագրում, ամրագրում, խաղաղության համար պատասխանատու որևէ ռեժիմ թույլ չտալն է, այդ հարցում Բաքվի գլխավոր դաշնակիցը միջազգային իրավիճակն է կամ այլ կերպ ասած համաշխարհային իրավիճակը, որը բոլոր խաղացողներին առանց բացառության զրկում է Ադրբեջանի հանդեպ որևէ հակադիր քաղաքականություն կամ դիրքորոշման մոտիվից։ Բաքուն գիտակցում է դա և շարունակում է բանակցության և շանտաժի քաղաքականությունը, այդ քաղաքականությունը կանգնեցնելու միջազգային մեխանիզմ գոյություն չունի, իսկ մեկ առանձին կանգնեցնող չկա, որովհետև չկա դրա մոտիվը։ Ով փորձի կանգնեցնել Բաքվի ռազմական շանտաժի քաղաքականությունը, զրկել Ադրբեջանին այդ գործիքից, այսպես ասած վարչահրամայական մեխանիզմով դրանից անմիջապես օգտվելու է տվյալ սուբյեկտի աշխարհաքաղաքական հակառակորդը, սա է պատկերը, և մենք պետք է ունենանք այդ պատկերին առերեսվելու համարձակություն և տեսադաշտ, որպիսի հասկանանք այդ պատկերի պայմաններում մեր քաղաքականությունն ու դրա թիրախային ուղղությունները, այդ թվում տարբեր բանակցային ձևաչափերում։ Անկասկած է մի բան, իրական գետնի վրա Հայաստանի համար աշխատանքային բոլոր հարթակները պետք է ծառայեն մեկ նպատակի՝ երկկողմ հարաբերությամբ խորացում բոլոր այն խոշոր խաղացողների հետ, որոնք հետաքրքրված են ռեգիոնալ իրավիճակով և դրա շահառուն են։